Բարև ձեզ իմ հաղորդաշարի հարգելի հետևորդներ, դիտողներ։ Նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել այն բոլոր մարդկանց, մշակողը մշակողներին, գյուղացիներին, ֆերմերներին, ովքեր հետևում են իմ հաղորդումներին, եւ շնորհակալություն այն բոլոր հարցերի ու զանգերի համար, որ դուք ուղարկում եք ինձ նամակով, ձեր զանգերի միջոցով փոխանցում եք ձեր ցանկությունները եւ այն թեմաներն եք առաջարկում հիմնականում, որի վրա կարելի ավելի երկար կանգառնել։ Ես խոստանում եմ հետագա հաղորդումներում կանդրադառնամ ձեր ցանկություններին։ Միևնույն ժամանակ ցանկանում եմ նշել, որ վերջին օրերին հատկապես, երբ արդեն ցանկաշրջանառության հերթական կուլտուրաները շուտով պետք է դրվեն, շատ գյուղացիներ, ֆերմերներ, մշակողներ ցանկանում են հատկապես հողի թթվության եւ հողի մեջ աղերի ընդհանուր պարունակության անալիզների մասին, որ ես խոսեմ, եւ ինչպես կարելի է դրանց այդ խնդիրը լուծել, եթե շատ է աղերի պարունակությունը կամ թթվությունը։ Ես խոստանում եմ նորից հետագա հաղորդումներից մեկի ժամանակ կանդրադառնամ։ Այսօրվա իմ հաղորդման թեման է լինելու լոլիկի ջերմատնային ամենատարածված սորտերից մեկի նկարագիրը։ Սորտ, որը իր ուրույն տեղը ունի հայաստանյան ջերմատներում, հատկապես Արարատյան դաշտի Արարատի մարզում, Արմավիրում եւ Կոտայքի մարզերի ջերմատներում։ Խոսքը վերաբերում է հոլանդական Seminis ֆիրմայի արտադրության Իգիդո սորտին։ Իգիդոն հատկապես երկրորդ շրջանի, երկրորդ ժամանակահատվածի լավագույն սորտերից մեկն է, այսինքն ձմեռ գարնանային, ավելի ճիշտ աշուն ձմեռ գարնանային այս լավագույն սորտերից մեկն է, որը ներկայումս գրավում է Արարատյան դաշտի ջերմատների մեծ մասը, հատկապես ներկայումս, երբ արդեն հոկտեմբեր ամիսն է, արդեն որոշ ջերմատներում սկսվել է Իգիդոյի բերքավակը։ Այսօր ես գտնվում եմ Արարատի մարզի Դվին գյուղի ջերմատներից մեկում, որտեղ տարիներ շարունակ արդեն Իգիդո սորտն է մշակվում։ Իգիդոն իր կենսաբանական եւ գենետիկական բարձր արժանիքների շնորհիվ մեր գյուղացիների, մեր ֆերմերների, ովքեր զբաղված են լոլիկի մշակությամբ, ամենասիրելի կուլտուրաներից, ամենասիրելի սորտերից մեկն է ներկայումս հանդիսանում։ Իգիդո սորտը, որպես երկրորդ շրջանի, երկրորդ ժամանակահատվածի մշակության սորտ, ունի բազմաթիվ արժանիքներ, ինչպես ասացի։ Լավագույն արժանիքներից են Իգիդոյի բարձր բերքատվությունը, բույսերի հզոր աճը, պտուղների արտակար գեղեցիկ տեսքը եւ բարձր դիմասկունությունը հիվանդությունների նկատմամբ։ Լիգի այս Իգիդո սորտի ջերմատների բերքատվությունը շատ բարձր է եւ կարող է հասնել միավոր քառակուսի մետրից մինչեւ 10-15 կիլոգրամ գրունտային ջերմատներից։ Ահա այդ առումով այս Դվին գյուղի ջերմատներում գյուղացիները իդեալական մշակություն են իրականացնում եւ ստանում են շատ բարձր բերք ու եկամուտ։ Իգիդոյի պտուղները ունեն բարձր փոխադրունակություն եւ քաղելուց հետո մինչեւ 10 օր հնարավոր է պահպանել սովորական պայմաններում։ Այդ առումով այն գրավիչ է նաեւ տեղից տեղ փոխադրելու, ինչպես նաեւ այլ շրջաններ ու նույնիսկ Հայաստանից դուրս փոխադրելու համար։ Քանի Իգիդոյի մասին ես խոսելու ունեմ, պատմեմ, ներկայացնեմ, բայց ավելի լավ կներկայացնեմ երևի տանտիրուհին, որը ինքն է անմիջապես զբաղվում մշակությամբ, ինքն է անմիջապես կատարել բոլոր աշխատանքները ամուսնու հետ, եւ նաեւ Իգիդոյի որակական առանձնացությունների մասին մի քանի խոսք խնդրեմ հիմա ասել։ Կարինե ջան, կարող եք ասել, ինչ առավելություններ ունի այս սորտը եւ ինչու եք ամեն տարի սա մշակում եւ որերորդ տարին է։ Արդեն 7-րդ տարին է մենք մշակում ենք Իգիդո սորտը, քանի որ աշնան այդ սեզոնին, այդ ժամանակահատվածում ինքը չի ճակում, որակային առումներով շատ ընտիր է, շուկայում լավ է վաճառվում, տեղափոխմանը չի ճակում, չի վնասվում,
Աշնան այս ցրտերին արդեն ցրտից չի ճակում, կարևոր ամենակարևորը դրա այդ մեկտեղ գույնը շատ վառ է, համայն առուներով էլ ինքը համով լոլիկ է, այդքանը կարող եմ ասել։ Իսկ մշակության աշխատանքներից ինչ առանձնա, ինչով է տարբերվում մյուսներից, ասենք մյուս սորտերից, որը պահանջում է շատ խստապահանջ է, շատ ուրիշ սնուցման տեսակետից։ Չէ, կարելի ասել խստապահանջ չէ, դե ասենք ցեցաթի թերը ասենք պահով բուժումները կատարում ենք, իսկ մնացած առուներով չէ, ինքը շատ դիմացկուն սորտ է տեսակետ ռոլիկի։ Շնորհակալություն։ Կոնկրետ այս ջերմատունը ես տեսնում եմ բավականին մեծ է, մոտերապես ինչքան բերք եք ստանում սրանից, արդարացնում է արդյոք այդ ձեր ծախսերը, հույսերը, փոխհատուցումը, ինչպիսին է։ Ջերմոցը 300 քառակուսի մետր է, խաղում ենք մոտավորապես 4 տոննա, առայժմ գոհենք։ Գինը բարձր է։ Գինը բարձր է, շուկայում լավ է վաճառվում, գինը բարձր է, իր տեսքը հենց ինքը վաճառում է, գույնը տեղը լինելով շուտ է վաճառվում շուկայում։ Շատ շնորհակալություն, ձեզ հաջողություն եմ ցանկանում։ Շնորհակալություն։ Ներկայումս գտնվում եմ հարևան ջերմատանը, որտեղ նույնպես տանտերը մշակում է իգիդո սորտը, դրանք բոլորն են այս սորտերը, որոնք մշակում են Հայաստանում, իրենց տեղը ունեն, լավագույն սորտեր են համարում, բայց կոնկրետ աշնան ձմեռային և գարանա այս փուլի համար, լավագույնը համարվում է իգիդո սորտը։ Շատ բարձր է։ Հարգելի հետևորդներ, հարգելի դիտողներ, շնորհակալություն, որ կհետևեք իմ ալիքին, և կարող եք զանգահարել, ես ինչպես արդեն մի քանի անգամ ասել եմ, անվճար գյուղատնտեսական խորհրդատվություն կարող եմ տրամադրել ձեզ մշակաբույսերի, հիվանդությունների, վնասատուների, մշակության, ինչպես նաև առողջ և որակյալ բերքի ստացման համար։ Շնորհակալություն, ցտես։